Ողջույն, առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր հյուրընկալել եմ Արապագետ Հայկ Քոչարյանին, բարև ձեզ պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հրավերը մեր ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այցելեց Արաբական Միացյալ Էմիրությունների և Հորդանանի Հաշիմյան թագավորություն, հեղափոխությունից հետո հագոնը փորձագիտական մակարդակում բազմիցս խոսվել է և բարձրաձայնվել է, որ մեր արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկն էլ պետք է լինի արաբական երկրների հետ սերտ աշխատանքը, այդ թվում ծոցի արաբական երկրների հետ, և ներկա իրողությունները ստեղծված իրավիճակը տեսնելով մենք ևս մեկ անգամ համոզվում ենք, որ մերձավոր արևելքը մեզ համար շատ կարևոր տարածաշրջան է և մենք այդ տարածաշրջանի մի մասն ենք կազմում։ Պատերազմն էլ իր հերթին ցույց տվեց այն բացերը, որոնք տարիներ շարունակ եղել են մեր արտաքին քաղաքականության վեկտորում։ Ինչով է կարևորում այս այցերը, ինչ պետք է անել արաբական երկրների հետ մեր հարաբերությունների նոր որակ հաղորդելու համար և առհասարակ որոնք պետք է լինեն մեր առաջնահերթություններն այս ուղղությամբ։ Շնորհակալություն հրավերի համար և ճիշտ է, որ պատերազմը երևակայեց այն խնդիրները, որոնք կային կապված արտաքին քաղաքականության հետ բազմաթիվ ոլորտներում, բայց քան որ այսօր խոսում ենք արտաքին քաղաքականության հետ, պետք է նշել, որ այո, մենք ունենք ձևակերպված որոշակի հարաբերություններ արաբական երկրների հետ, որոնք թվում էր, թե բավարար են և այդ հարաբերություններում հաշվի առված են փոխադարձ շահերը և այլ կարևոր հանգամանքներ, որոնք պետք է աշխատեին այս ընթացքում, բայց տեսանք, որ շատ մակերեսային էր այդ աշխատանքը, ինչով շատ նետալ դիրքորոշումներ եղան արաբական երկրներից, ինչը պարզ էր, որտեղ մեր դիսկուրսի մեջ դա մենք խոսում էինք թուրք ադրբեջանական և բեկչական տանդեմի դեմ պայքարելու մասին, իսկ այդ երկրների համար կոնֆլիկտը հայ-ադրբեջանական էր, իսկ ադրբեջանը այդ երկրների համար պարտնյոր էր։ Որ տարիներ շարունակ բավականին կենտրոնացված աշխատանքի տարերում։ Եվ այդ տեսանկյունից, այսինքն պարզ էր, որ բաց թողումներ կան և պետք է լրացնել։ Արտահայտության համար պետք է նշել, որ նախապատերազմյան շրջանում սկսվեց նոր իմպուլս հաղորդել հայ-արաբական հարաբերություններին, թե եղավ մեծ պատվիրակության այդ Եգիպտոս բավականին ներկայացուցչական հանդիպումներով և ճիշտ ավելի հետո չկարողացանք հաշվետվություններ տեսնել, թե ինչ ավելի մանր, որտեղ սկսեց պատերազմը և արդեն մոռացեց այդ ամեն ինչը։ Այս կոնտեքստում նաև պետք է նշել, որ վերջի այցելությունը ինչ չիտում, որ վերջի օրերին էր պլանավորված, այլ դա նախապես ծրագրված երևի այցելությունից է, որտեղ պետք է նշենք, որ 30 տարվա մեջ առաջի անգամ թագավորը Հաշիմյան այցելել էր պաշտոնական այցով Երևան և սա այդ շրջանակներում երևի ձեռքբերված ծրագրված հանդիպումներից էր, բայց որը այս կոնտեքստում այդ փոխված ամփուլը, որ վերաիմաստավորում է տեղ ունենում մեր արտաքին քաղաքականության և հստակ աշխատանքները պետք է թիրախավորել և կոնկրետ երկրներ, կոնկրետ խնդիրների շուրջ քննարկումներ ունենալ, ես ունեմ սա նաև այս այցը կարելի այդ կոնտեքստում է դիտարկել, որտեղ պարզով, որ այդ այցի ընթացքում այդ հարցերը քննարկվել են, ստեղծված իրավիճակը, իսկ եթե հաղորդագրությունն էլ հիշենք, նույն այցի ժամանակ արտգործնախարարը Հորդանանի հեռախոսազանգ ունեցավ Լավրովի հետ, քննարկում էին Ղարաբաղյան հակամարտությունը, այսինքն նույն ժամին, նույն պահին, ինչը նաև էլի հնարավորություն տալիս մտածելու, որ այդ խնդիրը եղել է առանցքային, զարգացումները ռազմաճակատի տեղ ունեցած գործողությունների վերլուծումներ և բրիֆներ երևի թե արվել են, խոսվել են։ Ուստեղ կարևոր է նաև նախորդ այցը Էմիրություններ, որտեղ Էմիրություններում հանդիպում եղավ թագաժառանգի հետ, որը այսօր ոչ ֆորմալ համարվում է երկրի ղեկավարը և տարածաշրջանում շատ ազդեցիկ անձնավորություն է։ Նույն հարև այն բլոկը, որը պայմանականորեն կարող ենք ասել հակաթուրքական առաջնորդներից և առաջատար
պետությունից կամ երևի թե եթե հենց առաջատարը չլինի, բայց մեկը կլինի այս ամերությունները, առաջի երկուս, առաջի դիրքերում, որտեղ անձը Մամադ Բենզայդի շատ կարևոր է։ Իսկան իր անձով է պայմանավորված այդ բոլոր բլոկի աշխատանքը, բոլորը կարելի ասել այդ բլոկում մտնող նույն Սաուդյան Արաբիայի, եթե նայեք շատ քննարկումներ անմիջապես կոորդինացնել տեղի ունենում այդ թագաժառանգի հետ։ Ինչ ես տեսանք, ցելի կարևոր է այս կոնտեքստում դիտարկել, որ այդ հանդիպումները պետք է որ ունենան հեռու գնացող ծրագրեր, ինչը կարելի է ենթադրել, որտեղ համագործակցությունները նույն ամերությունների, այսինքն ռազմավարական ոլորտում այլ առաջատար երկրների հետ կան, եւ ստեղ էլ կարելի է բավականին երկար բանակցել, տեսնել ինչեր կարելի է ձեռք բերել եւ ունենալ։ Հետաքրքիր է արաբական երկրները, արաբական մամուլը առհասարակ ինչպես են արձագանքել նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ձեռքբերված համաձայնությունը, որում թեև Թուրքիայի մասին, հա, ուղի խոսք չկա, բայց մենք տեսնում ենք, որ այդ համաձայնագրով Թուրքիայի դիրքերը մեր տարածաշրջանում բավականին ամրացել են։ Գիտեք, եթե նայում եք այդ արաբական մամուլը, նույնպես բլոկային պետք է դիտարկել, որ այդ երկրները, որոնք մտնում են հակաթուրքական բլոկի մեջ, նրանց կողմից ֆինանսավորվող լրատվամիջոցները, մեդիաները, սրանք պարզա, որ դիրքորոշումը դա այսինքն ընդհանուր մարդասիրական տենդենսը պահելով, որ լավ պատերազմը վերջացավ, հնարավորություն չի լինելու կյանքի ջան, բայց նշվում է, որ փոխվում է եւ մեր ձավոր արևելքը, հարավային Կովկասը, ստեղ Թուրքիան էլի ակտիվ իր դերքը, իր տերը գրավում է, անհանգստություններ մի երկու երեք տնցելություն հանդիպեցի, բայց ընդհանուր շատ փաստի մասին նկարագրությամբ ինֆորմացիա տրամադրվում։ Հակառակորդը ոնց որ շարունակում էր պատերազմի ընթացքում պրո-ադրբեջանական դիրքից լուսաբանելը, նույնպես շարունակում է, այսինքն դա այն դիսկուրսը, որ ձեզ ծանոթ է ադրբեջանական մամուլից, դա փոխվում է արաբալեզու տիրույթում, այսինքն այստեղ շատ բան չի փոխվում, բայց այն, որ այդ ծոցի երկրներից այն երկրները, որոնք ակնհայտ հակաթուրքական տրամադրվածություն ունեն և քայլեր են ձեռնարկում, նրանց հետաքրքրությունը մեծանում է դա մեր երկրի հանդեպ, տարածաշրջանային, բայց նրանց էլ անհրաժեշտ է, այսինքն պետք է իրենք էլ փորձում են հասկանան, լավ, ինչ է տեղի ունենում Հայաստանում, վերջում ոնց է ձևավորվում իշխանություն, այդ իշխանությունը լինելու է կայուն թե ոչ, այսինքն Հայաստանը կայունության շրջամտնելու է թե չէ, որից հետո նոր պետք է սկսվի այդ համագործակցությունը, որտեղ ցանկացած պարագաման կայուն իրավիճակում բոլոր երկրներն էլ ուսապում են շատ հեռանկարային հաշվարկներ անել այդ պետության հետ։ Դա այստեղ առաջնային մենք խնդիր ունենք մեր երկրում ձևավորելու այն իշխանությունը, որը կլինի կայուն, կայունություն կբերի երկրին և կլինի լեգիտիմ, ամենակարևորը։ Հունաստանն ու Արաբական Միացյալ Էմիրությունները պաշտպանության ակտ են ստորագրել եւ ըստ մամուլում շրջանառվող տեղեկատվության դրա նպատակն է համատեղ պաշտպանվել թուրքական ագրեսիայից։ Ամիսներ առաջ էլ Եգիպտոսը հայտարարեց հակաթուրքական դաշինք ստեղծելու մտադրության մասին, հաշվի առնելով ներկայիս իրողությունները, ընթացիկ զարգացումները եւ վերջին տարիներին արաբաթուրքական հարաբերությունները, նմանատիպ դաշինքները կարող են զսպող գործոն հանդիսանալ Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականության համար, և արդյոք մենք հնարավորություն ունենք մասնակցելու նմանատիպ գործընթացներին։ Գիտեք, այստեղ պետք է տարանջատել երկու հարց։ Այնինչ, որ մենք այնինչպես մենք դուրս ենք գալիս այս վիճակից, դեռ հնարավորություն չի տալ մտածել այդպես դաշինքի մեջ այս պահին մտնելու, որտեղ առաջնային խնդիրը կարինությունը և անվտանգության երաշխիքներ կամ կարողանալ անվտանգության տեսանելի չափը ապահովել, դրանց հետո կարող են տես խոսակցունել, իսկ ինչ վերաբերվում է այդ միջով է, դա պարզով որ կնեն խոսակցունել, որ այդ ամենչը հնարավոր է կամ նարավոր չի ինչը բաներ կնարկեն, բայց
Դերասած հունական եւ Էմիրատական Դաշինքը ᱥամ պետք է հիշեք որ նախորդում էր նախորդի շրջան որտեղ համատարձին ավարժություններ էին անում այսինքն Էմիրատական ավիացիան մասնակցում էր միջերկրական ծովում հունական ուժերի հետ համատարձ զորավարություններին Էմիրությունը միջերկրական ծովում այսինքն տարածությունը եւ ստան պետք է մալուր բանակը լավ զինված Էմիրատական այսինքն չի զիջում այսօրվա այդ ընդունված արդեն բոլորիս հայտնի 5-րդ սերնդի սպառազինությունը փորձանում գնել այսինքն գիտեն գործարքը որը կարծեք թե ստացվում է 5-րդ սերնդի F-35-երը գնել Միացյալ Նահանգներից եւ անօթաչու թռչող սարքեր են վերջի սերնդի այդ հետախուզական եւ կառավարման հսկայական համակարգերը որոնք կան այսինքն սրանք խոսում են ասում որ Էմիրատները սպառազինվում են եւ այդ հնարավորությունն ունեն մյուս կողմից էլ Էմիրատների պետությունը որ Արբանիա կողարկեց մարս այսինքն արաբական ոչ մի երկիր դեռ բան չի արել դեռ եւ ոչ արաբականներից շատ հարուստ երկրներ այսինքն ստեղ հստակ կա գիտակցումը թե ուր են գնում եւ ինչպես են զարգացնում իրենց երկիրը վամտանգությունը Այդ անվտանգությունը թելադրում է, որ այսօր Դաշինք ունենան Եգիպտ հունների հետ, որտեղ այդ համատեղ ամբողջը փորձ է նաև ծանոթանալ այդ զինատեսակներին և ՆԱՏՕ-ական համակարգի հետ ինտեգրվելու կամ աշխատելու այդ համակարգերի հետ։ Իսկ սա հեռու գնացող կարող են տեսնել այլ նմանատիպ Դաշինքներ նույնպես։ Վերջին օրերին մեր հանրության շրջանում լայնորեն քննարկվում է տեղեկությունն այն մասին, որ Թուրքիան ուզում է Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Արցախի շրջաններում բնակեցնել սիրիացի զինյալներին եւ նրանց ընտանիքներին, եւ եթե Անկարային հաջողվի հայ կատարած այդ ծրագիրը, ինչ հարցերը փորձելու լուծել Էրդողանը դրա միջոցով, ինչ վտանգներ է այն պարունակում, ինչպես Հայաստանի, այնպես էլ տարածաշրջանի մյուս երկրների ների համար նման նախադեպ եղել է նաև Սիրիայում, երբ Թուրքիան Սիրիայում մասնավորապես հայ հյուսիսային շրջանները բնակեցրեց թուրքահպատակ ուժերով։ Խնդիրը, եթե նայում եք շատ տարածված երևույթ է դա միշտ պատմության ընթացքում, լոյալ քեզ, լոյալ ուժերը բերում ես, տեղավորում ես շատ վիճելի տարածքներում, որտեղ որ փորձում ես լուծել դեմոգրաֆիական խնդիր եւ հետագայում պլազդարն պատրաստել գործողությունների համար։ Իսկ այդ շրջանը, որոնց մասին խոսքը գնում է, հիմնական խոսքը հարավային շրջանների մասին է, այսինքն Իրանի հետ համանակից տարածքները։ Սա լուրջ անվտանգության հարց է բարձրացնում նաև Իրանի համար, ինչպես նաև մեր Զանգեզուրի համար, որտեղ սրանք պետք է հասկանալ, այո, որ կան գալու են ընտանիքներով, բայց սրանք վերջի 10 տարին ուրիշ ոչ մի բան չեն սովորել, քան կրակել եւ մասնակցել պատերազմներին, այսինքն կռվող են։ Պարզով այդ տարածքները ոչ մի արդյունաբերական, ոչ մի հզորություններ չեն լինելու, այսինքն դրանք հողագործ չեն, որ զբաղվեն հողագործությամբ, ընդնել են դոտացիոն ուժեր, որ այսինքն նույն վարսկաները այլ կարգավիճակում, որոնք ծառայություն են մատուցելու այն ուժերին, որոնք կվարձեն տվյալ պահին, դա կլինի Ադրբեջանը, կլինի Թուրքիան, թե կլինի երրորդ ուժը, որը կուզենա նրանց օգտագործել այս տարածաշրջանում համապատասխան ցանկացած տեսակի պրովոկացիա անելը։ Դա լուրջ անվտանգության հարց է, բացառում մեր համար լուրջ հարց եւ պետք է այսօրվանից արդեն աշխատել այդ ուղղությամբ, փորձելով կանխել կամ վերահսկել այդ տեղափոխությունները, հասկանալու որտեղից են գալիս, ուր են գնում, որտեղ Ելի մի խնդիր ենք բախվում, որը կար պատերազմի ընթացքում այս ուժերի հետ կապված հիմնական ինֆորմացիոն աղբյուրը շարունակում է մնալ Սիրիայի մարդիրավունքների այդ գրասը կենտրոն։ Ինչ-որ գործ անում է, ունի համապատասխան ուժեր Սիրիայի տարածքում, որտեղ մոնիտորինգ են անում, զանգում են, ասում են, որ ստեղ ես ինչ եղավ, դամար տվյալները իմաստով համապատասխանում են, բայց Եթե դու չես այդ ինֆորմացիան կարողան հավաքագրես ու դասակարգես, դա վտանգը միշտ կա մանիպուլյացիա է։ Եվ այդ ուժերը ժամանակին, ովքեր որ Սիրիայ զբաղվում են, հիշում են, որ այդ կենտրոնը ստեղծվեց լրիվ ուրիշ նպատակներով, հակա ասադական
քարոշչության եւ պայքարի կոնտեքստում եւ ինչ որ մի փուլում կարելի էր տեսնել, որ այն պահին, երբ համընկնում էր Թուրքիայի հետ շահերը, նաեւ սպասարկում էին այդ շահերը, այսինքն սա գտնում է Լոնդոնում գրասենյակը, ֆինանսավորումը ըստ իրենց նորատվությունների, բայց հայտնի չի, այսինքն հիմնվել մենակ այս աղբյուրի վրա, որ ունենք մի երկու երեք անկախ լրագրողներ ներկայացող մարդիկ, որոնք ինֆորմացիա հասուա ինֆորմացիան դա ինչ որ կատարվում է այդ երկրներում, ստեղ մենք կարող ենք գործանել, մենք կարող ենք, որովհետև Սիրիայում ճիշտ այդ տարածքներում վերահսկողության այլ ուժեր են, բայց հնարության դեպքում կարելի է մտածել ստեղծել մեխանիզմներ, որով հնարավոր է վերահսկել Ռուսաստանի գործոնը, անկամ Ռուսաստանի գործոնը, նաև հաշվի առնելով այլ աշխքան գործոններ կարելի է հաշվել, բայց ինֆորմացիայի աղբյուրը դու պետք է լնես, դու պետք է վերահսկես այդ ամենը, ոչ թե ունենաս, այսինքն զավեշտալ դեպքեր էին լինում, բայց այն ժամանակ դա թե այսինքն լուսաբանելու չէր, որ տվյալները արտատպվում էին եւ ներկայացվում էին որպես պաշտոնական, այսինքն դա տենց չի արվում։ Այս պատերազմում Ադրբեջանին, բացի Թուրքիայից, մեծ աջակցություն ցուցաբերեց նաև Իսրայելը, որի հետ փորձեցինք դիվանագիտական, բնականոն նորմալ հարաբերություններ հաստատել, բայց չստացվեց։ Որն է պատճառը եւ արդյոք այս ուղությամբ հիմա պետք է տարվի աշխատանք, ունենք համապատասխան ռեսուրս եւ ներուժ։ Գիտեք, երբ որ այդ ամբողջ process-ը սկսվեց, ես հիմնականում եթե մասնագիտական ոլորտում մենակ եմ նացել հարցուր, որ գտնում եմ, որ պետք էր ավելի կտրուկ քայլերով սկսել այդ հարաբերությունները Իսրայելի հետ, որի դիմաց կարողանալ բանակցել բոլոր հնարավոր երաշխիքներ, այսինքն կոպիտ ասած կապված, այսինքն կարելի էր Երուսաղեմ բացել դեսպանատունը, դիմաց ստանալ որոշակի անվտանգության այս մեր խնդիրներից բխող հարցեր քննարկել Իսրայելի հետ։ Կստացվի թե չստացվի, դա չեմ կարող ասել, թե բանակցողները պետք է լինեին, այսինքն սա տեսական հարց էր, բայց ունենք են, ինչ որ ունենք, բացեցինք Տել Ավիվում 20 տարի ընթացից հետո եւ այսինքն իներցիոն էր սա ավելի շատ, որտեվ շարունակեց դեսպանը, շարունակեց լինել են դեսպանը, որը ոչ ռեզիդենտ էր, այսինքն ոչ այս գործողությունները այնտեղ Իսրայելի հետ կապված չկար, կամ կարող անգամ խնդիր չկար ձևակերպածորով պետք է զբաղվեր, եւ պատճառած արդեն տեղ ունեցավ, այն ինչ որ տեղ ունեցավ, միակ գործողությունը մնացել էր, հետ կանչեցին, որտեվ որպես բան բողոքի նշան, բայց արդյունքում Իսրայելի տեսանկյունից եթե նայում եք, ոչ մի բան չի բանակցվել, այսինքն Իսրայելը կոնկրետ ստեղ շահեր ունի եւ այդ շահերը բխում են իր երկրի անվտանգության շահերից, բնականաբար որ այդ անվտանգության շահերը չեր զիջելու ոչ մեկի շահերին, ինքը իր երկրի շահերի անվտանգության հարցերով զբաղված, ստեղ շատ բարդ իրավիճակը, այսինքն հասնել նրան, որ Իսրայելը պետքա չօգներ, դա գտնվում անհնար էր, բայց անդադար խոսալ կամ փորձել բալանսավորել այդ հարցերը, հնարավորություններ կային, հնարավոր խոսալ հնարավորություն միշտ կա, ներուժը, այսինքն մարդիկ, դիվանագետները, որոնք ներգրաված են այս ոլորտում, Հայաստանում կան, պարզապես պետք է խնդրավորել մարդկանց, հասկանալ լավ մեր հարաբերությունների մեջ ինչն է, որի շուրջ պետք է բանակցենք, եւ սկսել բանակցել, դա չի նշանակում, որ ունենալու ենք 100% հարաբերություններ, պետք է այդ հարաբերությունները կառուցել ի վնաս կամ ի օգուտ ինչ-որ երրորդ պետության, որտեղ պարզա, որ եթե այսօր Իսրայելը այդ գործողություններն անում է կողմնակցության համակարգի դեմ, չի նշանակում, որ պետք է նստել նեղանալ ու ասել մենք ձեր հետ չենք խոսում, պետք է փորձել խոսել եւ հասկանալ ոնց կարելի է մեղմել այդ հակազդեցությունը այդ կողմից, սա կոմպլեքս հարց է, այսինքն խոսել պետք է, խոսողներ
գտնվեն, եթե խնդիրը ձևակերպվի։ Պարոն Քոչարյան, կարծիքներ կան, որ պատերազմը, այսպես ասած, ծասանել է նաև մեր միջազգային հեղինակությունը և դիվանագիտական ճակատը ևս մեծ վնասներ է կրել։ Այսօր Հայաստանի Հանրապետության նորանշանակ արտգործնախարարը ասաց, որ պարտություն ենք կրել ռազմիտաշտում, այլ ոչ դիվանագիտական ճակատում։ Նախ համաձայն եք արդյոք այդ տեսակետի հետ և որոնք պետք է լինեն մեր անելիքները։ Խնդիրը հետևյալն է, որ արտգործնախարարը պետությունից անկախ մարմին չի, պարտությունը կրել պետությունը, հասարակությունը, և այդ որպես այդ հասարակության մի մաս, իրենք իրենց բաժին մեղքը ունեն այս ամեն ինչում, ոնց որ բոլորս։ Այդ տեսանկյունից, այսինքն հիմա մենք չհասկանալի է, մարտի դաշտում ենք բարձր ոչ ռազմական դիվանագիտական դաշտում ձևակերպումը, չգիտեմ ինչն է կհետևի շարունակող հարցը, պետք է լիներ ճշտող, թե ինչ նկատի ունեն, երբ որ դա ասում են, փաստը մնում է փաստ, որ դիվանագիտական այն համակարգ կամ արտաքին հարաբերությունների համակարգ, որ կառուցված է 30 տարվա ընթացքում, չաշխատեց այն մաքսիմումը, որ պետք է աշխատեր մեղմելու այն վտանգները, որ կային։ Հիմա մնացածը արդեն ցանկության և կարծիք հայտնել դաշտում գտնվում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում, հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Արաբագետ Հայկ Քոչարյանին առայժմ։